Լոջանարավորությունների կամ պայքարը շատ հաճախ ինձ անձամ խարստում են հետևյալը։ Նա ավելի պարոսանային հետ կար խոսում ես որ ինչ, ինչ օգոտա որ հետ բանը։ Ասում եմ հլը պատկերասում եք խոսացող չէ ինչ է։ Հլը պատկերասում եք որ բողոքող չէ եկող տարի 20% էլ կթանգասնեք։ Երկրորդ խնդիրը, քաղաքացիական հասարակություն, չորրորդ իշխանություն, այս չորրորդ իշխանությունը չի ուզում իշխանություն լինել, գոնե պայքարում իշխանություն, գոնե բացահայտել այս ասվածները, բաները, դու ես եմ կարող աստխանվում, թե պետ դա հանձնաժողովի, մեր հանձնաժողովի գործնավոր լինի, և շատ ցանկալի կլիներ, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի այս սակագնային բաները արտաքին աուդիտ լիներ, քանի որ մերը, այսպես ասած, հայկականը շատ հավանական է, որ կոնյակի շշերի չամադանով ինչ որ այլ ուղղություն բռնել, ու կոնյակի շիշ ասելով, պատկերացրեք այսպես, բազմաթիվ մոտավորապես 20-30 միլիարդ դոլարի շահույթներ են ունենում, միլիարդ դոլարի դրամի կներեք, միլիարդ, եւ դժվար է նրանց այդ մի միլիարդ դրամի մի միլիոնը տանեն դրի աշխատակցին, իսկ նա արդեն ուղն ու ծուծով գերի կտա։ Եվ այս պայմաններում չորրորդ իշխանություն պետք է անընդհատ պայքարի, քաղաքացիական հասարակությունը պետք է անընդհատ պայքարի, եւ ասեմ ամենամանը պետք է դնել հստակ։ Հարգելիներս, եթե դուք լինելով այսպես կոչված անկախ հանձնաժողով ոչ թե ծառայում եք ձեր անկախությունից օգտվելով, ոչ թե ծառայում եք այս ժողովրդին, այլ ձեր ինչ-որ պատվիրատու կազմակերպությունն, պետք է այդ հանձնաժողովը ծրվի նորից։ Հարցը հենց ես նոր պատասխանում, չեք ուզում լսել, խնդիր պետք է դնեք, Ռոբերտ Նազարյանի հանձնաժողով պետք է ծրվի, նոր հանձնաժողով կազմի, պետք է ժողովուրդը չհամաձայնվի սրա հետ, բողոքարկի, իսկ գիտեք օրինակ, որ կարելի է այդ Ռոբերտ Նազարյանի հանձնաժողովի որոշումները բողոքարկել դադարան։ Ուրեմն հիմա կոլեկտիվ հավաքեք հազարավոր ստորագրություններով, դիմեք դադարան, դադարանում թե այդ հարցը քննվի, դիմեք այդ քաղաքական կուսակցություններին ընդդիմադիր բան։ Մեկը դիմել է արդեն, դուք ո՞նց եք պատճառը։ ՕԵԿ-ը դիմել է։ ՕԵԿ-ը ներողություն, ՕԵԿ-ի դիմել այս մոտորապես հայկական այդ խասյակն, դե մեկը որ արել է, մենք ինչի խոսք։ Բոլորը պետք է խառնվեք նա մանավանդ հաշվի առնելով, որ ՕԵԿ-ի հեղինակությունը այդքան էլ մեզ չի մեր ժողովրդի մոտ, նրա հետ կապված խնդիրներ կա։ Շատ կարևոր է, որ այդ դադարան դիմելու գործընթաց իր վրա վերցնի դեմ է շարժումը, իր վրա վերցնեն չորրորդ իշխանության ներկայացուցիչները, և փորձեն այդ դարձնել իսկապես զանգվածային, իսկապես մեծ խնդիր, և դնել կոնկրետ հարց, լավ գերինք, հանձնաժողովը լավ չի աշխատում, կամ չասենք օրինակ դավաճան աշխատում, բայց գոնե լավ չի աշխատում, տարին մեկ ինչ-որ գները թանգացնում, վնասակար աշխարհներ անում, ի վնաս Հայաստանի Հանրապետության օգուտ օտարերկրյա կազմակերպությունների, բերեք այդ հանձնաժողովը փոխել կազմում, իսկ այդ հանձնաժողովը Հրազդանի ջեկից, հայաբանի բաշխից ցանցերից և այլը աշխատավարձ է ստանում պաշտոնական, և բարձր աշխատավարձ։